ձեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով, հարցազրույց Քաղաքագետ Սարոսարոյանի հետ։ Չնայած Սենատի ընդունած փանացեվին Ֆրանսիայի կառավարությունը թեմել էր նաև Ղարաբաղի անկախության ճանաչմանը։ Ստեփանագերդի մեջ էլեկտրաէներգիայի և գազի մատակարարումը 95-97% վերականգնվել է։ Փաշինյանը Պուտինի հետ քննարկել Լաչինի միջանցքի բնակավայրերու հարցը։ Հերուստամարաթոն 2020-ի արդյունքին հանգանակվել է 22,990,898 ԱՄՆ դոլար։ Արմոն Օթադերական Փարադոն Արցախցի երեխաներուն գաչակցի Արմոնով Fairy Tail նախագիծով։ Քանցախույզներու գոմե ոչնչացվող քարանցավի մուտքը փակվել է երկաթե թուրերով։ Western Armenia TV-ի եթերով քաղաքագետ Սարոսարոյանը վերլուծեց Հայաստանի համար օրակարգային դարձած հարցերը, Ֆրանսիայի Սենատի գոմե Արցախի ճանաչման փանացիևը եւ հայ-ադրբեջանական սահմանակիցի շուրջ առաջացած սահմանակիցի խնդիրները, մատնանշելով Սոտկի հանքի դեպքը։ Անդրադարձա Ուիլսոնի իրավարար վճիրի այսօրվա արդիականությունը, որպես Էրդողանին սեղմող օղակ եւ ներգայացուց իր քաղաքագիտական վերլուծությունը արդակին եւ ներքին քաղաքական եւ թիվանագիտական դաշտերուն մեջ։ Հարցազրույցի ամբողջությամբ կարող եք դիտել մեր YouTube կանալիքով։ Անգեյետ, երբ Ֆրանսիայի Սենատը ընդունեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճանաչման անհրաժեշտության մասին փանացիևի նախագիծը, Ֆրանսիայի արտաքին գործոստ նախարարը հայտարարել է, որ ճանաչումը չի փխիր ոչ Ֆրանսիայի և ոչ այլ երկիրներու շահերեն։ Նոյեմբերի 25-ին Ֆրանսիայի արտաքին գործոստ նախարարությունը հայտարարել է Ֆրանսիայի կողմէ Լեռնային Ղարաբաղի միագողմանի ճանաչումը չի փխիր որևէ մեկի շահերեն և Լեռնային Ղարաբաղի խնդիրի ղեկավարումը հնարավոր է միայն հակամարտող կողմերու փանակցություններու արդյունքին։ Այսօր Հայաստանը և Ադրբեջանը առավելքան երբևէ Մինսկի խումբի աջակցության գարիքն ունի։ Ֆրանսիայի խորհրդարանի արդակին հարցերու հանձնաժողովի նիստին այդ երկրի արդակին գործոստ նախարարը Ժանիվ Լոդեղյանը կոչերաձել Լեռնային Ղարաբաղի տարածաշրջանեն դուրսանել Թուրքիայի գոմե տարածաշրջան տեղափոխված ահապեգիչներուն։ Հիշեցնենք, որ նոյեմբերի 25-ին Ֆրանսիայի Սենատը ընդուներ է փանացիև, որով երկրի կառավարությանը կոչ կնե ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությանը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ Ստեփանագերդի մեջ սոցիալական առարկաներու և դուներու էլեկտրականության ու գազի մատակարարման հարցերը լուծված են։ Քրած է Ռուսաստանի Թաշնության պաշտպանության նախարարության պաշտոնական գայքը։ Լեռնային Ղարաբաղի մայրաքաղաք Ստեփանագերդի մեջ ռուս խաղաղապահներու աջակցությամբ կշարունակվի խաղաղյանքի վերականգնման գործընթացը։ Այսօրվա թերությամբ քաղաքի էլեկտրաէներգիայի և գազի մատակարարումը 95-97% վերականգնվել է։ Վերսկսել է նաև քաղաքային էլեկտրական ենթակայաններու աշխատանքը, հայտնել են նախարարութենեն։ Զինվորականներու խոսքով ռուս խաղաղապահները նաև դեղացի բնակիչներուն օգնություն կցուցաբերեն սոցիալական ենթակառուցվածքներու վերականգնման և ճանապարհներու մաքրման աշխատանքներու հարցով։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը մեկ ժամվա ընթացքին երկու անգամ հերախոսազրույց ունեցել է Ռուսաստանի Թաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Արմեն Պրեսի փոխանցումը վարչապետը այս մասին քրարում կատարած է Facebook-ի իր էջին։ Քննարկած են Լաչինի միջանցքի բնակավայրերով վերաբերյալ անհետ կորածներու, որոնողական աշխատանքներու, զոհվածներու մարմիններու, քերիներու փոխանակման գործընթացի, խաղաղապահներու տեղակայման և սահմանազատման, ինչպես նաև դարաշրջանի տրանսպորտային կոմունիկացիայի ապաշրջափակման հետ կապված հարցեր։ Նման քննարկումներ բարբերաբար տեղի ունենան երբեմն օրվա ընթացքին մի քանի անգամ։ Այս քննարկումներու մասին միշտ չէ, որ հաղորդակցություններ կդարձենք հաշվի առնելով անոնց աշխատանքային բնույթի և հաջողությունը, քրել է վարչապետը։ Քոհապանության օրը նոյեմբերի 26-ին Լոս Անջելեսի մեջ տեղի ունեցել է 20-րդ ամենամյա հերուստամարաթոնը, որու կարգախոսներ համախմբվածություն, ուժ և հավատ։ Հայաստան համահայկական հիմնադրամը կդեղեկացնե, որ հաշվի առնելով հայրենիքի մեջ ստեղծված դժվար իրադրությունը և հարգելով հանուն հայրենիքի զոհված զինվորներու հիշատակը, հերուստամարաթոնը այս տարի դևեր է 4 ժամ, ավանդական 12 ժամվա փոխարեն։ Սակայն Ամերիկա Միացյալ Նահանգներու հայ համայնքի համախմբվածության շնորհիվ հանգանակվեցավ 22,990,898 ԱՄՆ դոլար։ Արցախի և Հայաստանի մեջ դիրող իրավիճակով պայմանավորված հերուստամարաթոն 2020-ի հանգանակությունները կուղարկվին Արցախեն դեղահանված և հայրենիքի համար զոհված զինվորներու ընտանիքներու աջակցմանը։ Նպատակն է ֆինանսապես աջակցել այս ընտանիքներուն, շուրջ 100 000 մարդու ապահովել բնակարաններով և մեկ տարվա համար անհրաժեշտ տարական բարականներով, ինչպես նաև կազմակերպել դեղահանված երեխաներու բացառիկ կրթությունը, նշել է Ամերիկա Միացյալ Նահանգներու Հայաստան հիմնադրամի ադենապետ Մարիա Մեհրանյանը։ Արմոնո միջազգային թատերական փառատոն Արցախեն Հայաստան տեղափոխված երեխաներու համար նոյեմբերի 27-ին գիրականացնե Արմոնո Fairy Tail բարեկորձական նախագիծը։ Արմեն Պրեսի հաղորդմամբ նախագիծի նպատակն է ապահովել ոչ միայն երեխաներու ժամանցը, այլ և հեքիաթներու ու զրույցներու միջոցով փորձել դուրս բերել իրենց ստրեսային վիճակեն։ Նախագիծը խոսակցական խաղագվարի նկարչուհի Վիկտորիա Ռիեդո Վանիսյանը։ Առաջին հանդիպումը տեղի ունենա Լոֆտ ինքնազարգացման կենտրոնին մեջ։
Արեմդյան Հայաստանի Ադի Յաման Սամոսատ նահանգին մեջ գտնվող ենթատրապար քարի տարեմնացած Փալան Լքարանցավի մուտքը, որը ավիրվեր է քանց որոնողներու գոմե փակվեր երկաթե դարբասներով, պաշտպանելով այն հետաքացերն մխելյութենեն։ Փալան Լքյուղի մերձակայքին գտնվող Քարանցավի բադերուն փորագրված են դարբեր գենթանիներու և մարդկային գերբարներով, որոնք անդարբերության արդյունքին ներգեր և վնասեր են ներգով։ Աբորինի Թալանի ենթարգված Քարանցավի բադերեն քողցերեն պատկերված փորագրությունները։ Այս իրադրութենեն երկմշակույթի և զբոսաշրջության նահանգային վարչության գոմե պատմական Քարանցավի երկու մուտքերու երկաթե դարբասները նորոգվերեն։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Վահրան Թադևոսյանի կատարողությամբ «Ձովաստղի գսը» ստեղծագործությունը։Սարաբագյան փողջական դարբերակը ներկայացված է Արեմդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայթեչեն։ Մնացեք խաղաղությամբ։